հասա գնում ենք մի հատ փոքր կանակ ընկան ունենք վերջում։ Ջորջ ջան վերջ։ Էլ չենք կարող գնալ այս մեկով։ Հա, այստեղ ավարտում ենք ստիպված։ Շնորհակալություն։ Ավարտում ենք, բայց տեղափոխվում ենք նոր գերմանական ավտոբուսը։ Մեզ էլ չաչիկ էլ։ Կարծում եմ, ինչ այս տարվա վերջ մենք էականորեն բարեփոխված հանրային տրանսպորտ ենք ունենալու։ Հաջողություն ժողովուրդ ջան, stay tuned.